Ապրիլի 30-ն նշվում է որպես ռադարանավարների միջազգային օր։ Այդ իսկ կապակցությամբ Ռաֆայել Ջավախ կրթամշակութային կենտրոնում կազմակերպվել էր հանդիպում Նինոս Մինդայի գրադարանների աշխատակիցների հետ։ Խորն այն է, որ այսօր մեր մտավորականների մի խմբի և երևի ամենատուժյալ, այսպես որացված բնակավարին և գրադարանավարների օրն է։ Ես հիշում եմ այն ժամանակները, երբ որ տարիներ առաջ շեշտադրորեն կրճատվեց գրադարանները և բազմաթիվ շրջաններում, բազմաթիվ վայրերում համարյա լրիվության փակվեցին, թողեցին մեկական գրադարան, ու հազարում մի կապեր օգտագործելով մենք կարողացանք պահպանել այն 17 և դուք համակարգում, դուք ևս ձեր ամբողջ կազմով, մենք արդեն հասցել ենք տպագրել և ընթերցողի սեղանին դնել այդ շարքի առաջին գիրքը Վիկտոր Հովսեփյանի «Երազի գունավոր ծիածանը» ժողովածուն, որ բավական որակյալ, բավական շքեղ հրադարակություն է և որի ողջ խմբականակը մենք հիմա աշխատում ենք հասցնել մեր մշակութային կենտրոններին, մեր գրադարաններին, ավանդույթի համաձայն մենք ձեր բոլոր գրադարաններին մեկական օրինակ նվիրում ենք այդ գրքից և Զարթոն կգիտեք, մեր տարեգիրքն է սա, 3 Թիվլիսում տեղի ունեցավ Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված հանրապետական հանձնաժողովի առաջին նիստը, այդ նիստում ընդամենը 15 անդամներ են, սա Վրաստանը, Հայաստանում ներկայացնող են խումբն է, առանց որոնց հնարավոր չի որևէ միջոցառում կազմակերպել, իսկ մենք արդեն այդ հանձնաժողովին գնացինք արդեն 100-ամյակին նվիրված մեր փոքրիկ ժողովածով, որը մեր անցած տարվա նախանցած տարվա մրցանակապաշտության նյութերն են։ Այստեղ խոսվեց գրադարանների առկայության անհրաժեշտության հիմնախնդիրների և աշխատանքի մասին։ Բայց նաև մի այսպիսի բան կա, պետությունը դեռևս երիտասարդ պետություն է, եթե հիշենք մեր նախկին պետության պատմությունը, գրադարաններին անդրադառնալու հնարավորություն ունեցավ կազմավորումից մի 15-20 տարի հետո, երբ խրճի ընթերցարանները ստեղծվեցին։ Դա էլ պրիմիտիվ տեսակ էր գրադարանների, իսկ հետո դեռ 1974 թվականին միայն կարողացան գրադարանային համակարգեր ստեղծել և գրադարանային աշխատանքը կարգավորել ավելի լավ տեսակի արդեն կոլեկտորները ստեղծվեցին, որոնք լավ մատակարարում էին գրքերով գրադարաններին և աշխատավարձերը, որ հիմա մենք միշտ խոսում ենք աշխատավարձերի մասին և այդ ժամանակ բարձրացավ և աշխատատեղերը ավելացան։ Ինչ որ է, հիմա հույս ունենք, որ արդեն ճիշտ է, պետությունը երիտասարդ է, բայց բավականին առաջընթաց ավելի շուտ է զգացվում, քան թե այն ժամանակ էր, եթե համեմատենք։ Իսկ հիմա այս հիմնադրամները, բարերարները և այլ կազմակերպություններ ավելի շատ են ուշադրություն դարձնում մեր գրադարաններին և դա շատ շնորհակալ, շատ գովելի գործ են։ Մենք շատ շնորհակալ ենք բոլորից, ովքեր ուշադրություն են դարձնում գրադարաններին։ Շնորհավորում ոչ միայն մեր, այլ ամբողջ գրադարանավարների օրվա արդիվ, ցանկանում եմ առողջություն, երջանկություն և հաջողություն և իհարկե մի քիչ փող։ Մենք ճիշտ է, շատ դժվարություններ ենք տարել ու էլիկը տանին ու օգտվելով առիթից ես ավելի շատ ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Սնխչյանին, այս օրվա կապակցությամբ, որ հրավիրեց մեզ այստեղ և շնորհավորեց, գնահատեց մեր աշխատանքը և հետո ամեն առիթով և ամեն եղած ժամանակ գրքերի նվիրատվությամբ։ Շատ դժվար է, մենք այսքան երկար տարիները մենք ոչ մի հայկական գիրք չենք ստանում Հայաստանից, ստացածները վերացական գրականությունը ճիշտ է ուղարկում են կուլտուրայի մինիստրության կողմից, հարկասում են փող, այդ փողի հաշվով է գրականություն վերացրին լեզվով ու հայերեն ոչ մի նորություն մենք չունենք, իսկ նույն պարոն Սնխչյանի առիթը եղել ասում եմ, մենք միշտ ստանում ենք։ Տիկին լամարա, երկարատև և լավ աշխատանքի համար, սա
Angach ein Bann ist der Hayastani, gerade an aber in der Russastani, Bolori, Donisch Nurabolini. Also, mich schad urachink, wochim Muratzel, jefsch nur akatschun im Heiden Baron Sandrchani, wo als Psimichotzarum Bekasmakelwitz, jeritasar Takan Gentronum, Heraviritz, Nuraboritz, jef Garibor, Galchavor Nine, wo Miss Gerkir Neviritz. Mein Kind, ein Tag ist Hayastan ist Kerkirchenkstanum, wo Aveli Urachink wurde als Haikakan, Hayrin Lesvokarakan, Tunemink, Mistusha, Lestanum, Kevusha, Lucian, Kentronumink. Gürer Karataner am Mechtar Vijakumen. Kuikirchuning, hat Kaswas Pornisch, hat Kitsche. Aveli konkret Asim, Sherjani Karatanum, Spasarkman Pajin, Mankakan Karatan. Schat, Kuiki, Garikuni, Umes hat Kaspas Pone, Schat, Kitsche, Minkener, Wurzun, Tuning. Galchavor, Neminkusum, Dimil, Regavarciane, Mikani, Kop, Tekusiv, Hazar, Laru, Chapo, Pochat, Kasnen, Internet, Hans, Kasnen, Geradan, Kindronakan, Geradan, Miss Tbilisitz, Imaz, Hamburg, Mink, Tuning, hat Psyche, Internet, Tuning, Metazetzin, Porum, Amen, Wat, Vijagumink. Ու խնդրում եմ, որ օգտվելով արդիս, խնդրում եմ ղեկավարությանը մի քիչ փող հատկացնեն, որպեսզի կարողանանք ինտերնետ քաշել և օգտվել։ Բացի այդ, հանդիպման վերջին կրթամշակութային կենտրոնի կողմից Ժորա Սնխճյանը նվիրատվեց գրքեր Նինոս Մինդայի գրադարաններին։ Այսօր շրջանցեցինք հիմնական գրադարանների առջև կանգնած հիմնախնդիրները, սա շրջանի ղեկավարության խնդիր է, համապատասխան ծառայության խնդիր է, բայց դե դրանք ինչքան էլ շրջանցեց, դրանք կան։ Տարեցտարի այդ ուշադրությունը ավելանում է և պետության կողմից, և շրջանի կողմից։ Ես հիշում եմ վերջին տասնամյակի ընթացքում կարելի ասել մի քանի անգամ բարձրացել է այդ կոպեկների աշխատավարձ, ինչ որ արդեն ասել է մի չափի, որ դա հնարավոր է աշխատավարձ համարել, բայց դե դժվար է գրքային ֆոնդի համալրումը, Հայաստանից գեղարվեստական գրականություն ստանալը շատ բարդ է, պիտի նախարարությունների համաձայնություն լինի, երբ որ անցնում ես անցումային գետ, այնտեղ շատ դժվար է մեզ, հիմա հենց այս պահին կարելի Հայաստանից մի քանի հազար գիրք բերել, որ նախապես խնդրել ենք, բայց դե կգա ժամանակ, երբ որ համապատասխան նախարարություններ արդեն կունենան այդպիսի գործառույթներ և կօգնեն, որպեսի մենք պաշտոնապես այդ գրքերը բերենք, հասնենք այստեղ։ Պիտի օգնենք, մենք էլ պիտի աջակցենք, ողջ հանրությունը պիտի աջակցի։ Ու չպիտի մոռանանք, որ սա մտավորականների խումբ է, որը տանում է կարևոր գործ, ու եթե մեկը շատ կրկասեր է կամ պակաս կրկասեր է, մեկը չի գնում գրադարան, դա իր մեղքն է։ Մենք դեռ ունենք գրականություն, մոտ 250,000 գրքային ֆոնդ ունի շրջանը, այդ գրականության մեջ բավական թիվ է կազմում, անհրաժեշտ են գրականություն, որ այսօր էլ արդիական է ու կարոտ է կարդալու ընթերցողի, իմ կոչն է շնորհավորել բոլոր գրադարանավարներին և կոչ անել մեր ժողովրդին, որ մտնեն գրադարան։ Միայն գրքի հետ շփվելու դեպքում, միայն գրքի հետ առնչվելու դեպքում կարելի հարազատ մնալ իրագունքներին, իր լեզվին, իր մշակույթին և այն մարդը, որը գրքի հետ գործ չունի, կյանքում գոնե մի քանի գիրք չի կարդացել, նրան երբեք չի կարելի համարել զարգացած ժամանակակից մարդ։ Անկախ են բանից, ինչպիսի ինտերնետ է, ինչպիսի ցանց է, ինչպիսի կահույք է իր տանը, քանի մեքենա ունի և ինչ հագուստներ է հագնում, գիրքը ուրիշ արժեք է։ Գիրքը դա մեր ժողովրդի հավերժ արժեքներից է, երբ որ մեր գաղթականները, փախստականները շալակների վրա ձեռագիրմատյանները էին տանում, իրենց երեխաներին թողնում էին մեռնելու անհավատներում, ու տանում էին մեր ժողովրդի դարերով ստեղծված արժեքները։ Այնպես որ սա կարևոր գործ է, ես կարծում եմ, որ հանրությունը պիտի սա մշտապես նկատի ունենա։ Հիշեցնենք, որ Նինոս Մինդայի մունիցիպալիտետում ներկայությամբ գործում են 17 գրադարաններ, որի գրքերի քանակը հասնում է 25,000-ի։